եկեք, որ Սամվել Կարապետյանը FSB-ի աշխատակից է եղել։ Նարեկ Կարապետյան Ռուսաստանի։ Նոր իմացա։ Եվ ինչ կարծիք ունեք։ Ինչ պետք է կարծիք ունենամ, թող ռադը քաշի իրա FSB։ Թող իրա ռադը գնա Պուտինի հետ աշխատի լիքում, էստեղ գործ չունի։ Հայաստանում գործ չունի ինքը անելու։ Իրա թայֆով, իրա աղբորով, աղբոր տղերքով, բանակում չծառայեց իրա զավակներով։ Ինքը ընդամենը Պուտինի դրամապանակն է երևել, ինքն էլ այդ փողը իրան էլ չի։ Լավ չի։ Այդ տվյալ դեպքում էդի ոչ թե հայ է, այլև շան տղա է։ Իսկ Հայաստանի Հանրապետության արժանի վարչապետ ում եք հավանում։ Դե այսօրվա վարչապետը ոնց որ իրա գործերը, երկրի գործերը առաջ է տանում։ Լավ, վատ առաջ է տանում։ Իսկ որ բարեփոխումները կառանձնացնեք կգնահատեք։ Դե թոշակառուներ, ես ինքս թոշակառու չեմ։ Թոշակառուները որ փողը բարձրացրել է, խաղաղությունը, հա, երկրի պաշտպանության նախարարության զինվելը։ Դե չէ, խաղաղությունը, կարևորը խաղաղությունը է։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։